Postatare. Ara sa ai martes darum. Uma perdale asa. Es darum le petka da. Lev namaka berel. Inch. Inch namaka. Batsi. Keza ogvats. Ինքնա Չիլեմ Դուր տեսնեմ Լև ինչ եղավ Ոչ մի բան պետք չի Ով էր ինչ էր ասում Չիլեմ չեմ էլ կարդացել Ուր Տանը մեզ աղբը թափեմ Այս երեխ են պութա, այսի անհույս անգրակ ետա, այդ կան ասել եմ ես սխալը կարելի, այդ 123 անգամ անել, անհույս ասա, անհույս, անել դուր շպրտելու է։ Մարկոսյան ջան, աջան, սա քեզ համար եմ բերել, Հյուրասիրվի Ես ինչ առիթովա Մարկոսյան ջան Ես տեսնում եմ, թե դու ինչ կան ես չարչարվում Սա բերել եմ, որ դու ուտես Եներգյայով լծվես Լսի Սիրանիկ, դու պտի պուվետում չաշխատեիր է Դու պտի էներգետիկայի նախարարությունում Արնվազը նախարար լինեի Մարկոսյան ջան, դե ես տեսնում եմ, թե դու ինչ երանդով, ինչ դրական ազդեցություն ես թողնում քո աշակերտների վրա։ Բա, ճիշտն ասած, այսօր առավոտը այն հատուկ դասարանից մի հատ աշակերտ, նստած ստեղ ամբողջ օրը գրում, կարդում, ջնջում, կարդում, գրում, ջնջում։ Էդ ի՞նչ էր գրում, ջնջում, եղբայր, դիմում փողոք Չէ, այդ հաջան ինչ ես ասում, մաթեմատիկա, բա, իմ աչքի տեսացն եմ ասում. Լավելի Սիրան, ես չեմ հավատում, որ ինչ-որ մեկը դրանցից իր ազատ ժամանակը նվիրի մաթեմատիկային էդ ազնվագույն առարկային, ես իչ լավ պոնչկա. Անուշ Մարկոսյան ջան, բայց ինչի չես հավատում, ես քեզ ասում եմ իմ աչքի տեսացն եմ ես քեզ ասում. Հա, ես էլ ասեցի, ով է Սպասի հիշեմ անունը ինչ էր Մերին? Չէ, չէ, աղջիկ չէ, տղա էր Հա, հիշեցի, անունը տիգրան, սենց բոյով տղա էր, տիգրան էր անունը Հա, բա Չէ, հա Հա, հա, ես էլ ասեցի, տղա ջան, ես քան ժամա նստած սովորում ես Արիդ մի բան կեր, մի բան խմի, ասեց չէ Միչև դասը չսովորեմ, ոչ կուտեմ, ոչ կխմեմ Չէ, հա Բա, հա, ասեց Մարկոսյանը են ուսուցիչնա, որ ես որպես աշակերտ իրան արժանի չեմ, բտի նենց լավ ես առարկան սովորեմ, որ Մարկոսյանին արժանի լինեմ։ Հա, մեկ էլ գիտես ինչ ասեց, ասեց ես դպրոցում ըտենց ուսուցիչ չկա, որի առարկան պետքա ենքան լավ սովորեմ, որ այդ ուսուցչին արժանի լինեմ Ասեց այդ ուսուցիչը միայն Մարկոսյաննա Ապրինքը Հա Լսիս իրան, բայց ես չէի պատկերացնի, որ այդ դասարանում այդպիսի լուսավոր երեխակա, որ Մարկոսյանին գնահատի Բա, ես էք ես ասում եմ, աչկիս տեսածը, բա, պատկերացնում ես Ապրես դու, սա քո շնորքնա Մենակ Մարկոսյան ջան խնդրում եմ էլի, հանկարծ ոչ մի տեղ ոչ ինչ ասեց, թե չէ ուսուցիչների ականջը որ ընգնի,
Այդ երեխեն անախորժություն, պրոբլեմներ ունենա։ Չէ, Սիրան, ինչ ես ասում, եղբայր, քո ես։ Լսի, հաճան։ Հազիվ մի երեխա է գտնվել, որ Մարկոսյանին գնահատում է, քո ես այդ երեխուն փուրը չեմ տա։ Բա, բա։ Դե ես գնամ, քեզ չխանգարեմ, դու էլ Անուշանա։ Շնորհակալ եմ։ Անուշ, Անուշ, հեսա աձեռնուց քել կբերեմ։ Դավիթը չի եկել մի անգամ, այդ չի նշանակում, որ թքած ունի մեր վրա։ Դե հա կարող է ձեր վրա թքած չունի, բայց ինքը իմ վրա թքած ունի, թքած։ Քիչ ես դու ապեր։ Ինչ ես խոսում։ Չես հիշում էլ Հարիֆին ինչ արեց դպրոցի դեմը։ Քո խաթր։ Հա, հա, հիշում եմ։ Բայց այսօրվա դրությամբ իմ նկատողությունը Նարեկն է ջրում, հասկանում ես ով Նարեկ արա։ Արա, հա ինչ անենք։ Աբել այդ չի նշանակում, որ Նարեկը մեր ընկերն է։ Լսի Աբել, լսի։ Նարեկը ընդհանրապես իդեայի օգնականն է։ Հա, բան չունեմ ասելու, կարող է ինքը ավելի շատ տարբերակներ ունի ջրելու այդ նկատողությունը։ Ինչ կա դրա մեջ բայց։ Ավելի լավ է ես նկատողություն ստանայի։ Դե գնա ասա դու դնել։ Հա ու կգնամ, հանգիստ թողեք ինձ, արա։ Ինչ եք ձերները գլուխները դքցի, արա։ Կարող եք դեք ձեր դասարանն ա։ Ստե լեզվին չեն տալի, է։ Ստեղ մական են աճացնում։ Գներեք ընկեր, որ արդեն գնում ենք։ Ինչ է եղա, Աբել, ով է քեզ բան ասում։ Չէ, ոչ մի բան չի եղել, գնում ենք արդեն։ Իսկ դու սուսմանա քեզ ոչ մեկ ոչ մի բան չհարցրեց։ Աբել, ճիշտ է, դու փոքր մոգր ես, բայց դու տղամարդ ես, չէ՞։ Քեզ տղամարդու պես պահի։ Էդ գիտես որն է։ Հա, գիտեմ, տենց էլ պահում եմ։ Չէ, տենց չես պահում։ Իսկական տղամարդ է, գոռալով չի հարցրելուց, սուսպուս իր հարցրելուց է։ Ումից ես հիաստափ, ով է հիաստափացրել։ Բան չկա, կանցնի ընկեր Վարդան։ Պարզ է։ Լսի, եթե ինչ-որ մեկից հիաստափել ես, ուրեմն աշխատի հետ մեկի մոտ չգնաս, որ նորից չկրկնի մոտը պրոցես, հա՞։ Ինչ անեմ բա։ Արա, այստեղին չի հասկանում, հա։ Ասում եմ, եթե ինչ-որ մեկը քեզ հիաստափում է, նորից կրկնվելու է նույն բանը, եթե գնացիր իր մոտ։ Չես հասկանում։ Հա, հասկանում եմ, բայց թողեք, արդեն փոկում եք ուսս։ Ես ստողում Համարկությունից եմ բացատրում, աղջկապես լացում եմ։ Դավայ, արագ, գնացիք ձեր գործերով, սարքել եք ձեր թաղի բիսետկեն, արագ, դուստեք ընդակալը, վեր, արագ ասեք, արագ, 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 արագ ասեք։ Որ ես քո աղջիկն եմ, այդ չի նշանակում, որ իմ անունը ոնց ուզես ու երբ ուզես կարաս տաս։ Վիկա, ինչ է եղել։ Դու գիտես թե Աբել ինչ է արել։ Այո, շատ լավ գիտեմ։ Ու ճիշտ եմ արել, որ գնացել Սոնային տեղեկացրել եմ։ Ափսոս այն Նարեկ է այնտեղ էր, խանգարեց բացակայտում։ Ինչ ես ժպտում։ Ման, որովհետև դու ոչինչ չգիտես։ Խնդրում եմ, Վիկա ջան, եթե դու ինչ-որ ավել բան գիտես, ինձ էլ տեղեկացրու, հա։ Մամ, ու ամենավատն էն է, որ դու չիմանալով հանդերձ բաներ ես հորինում ու սուտ բաներ։ Չհամարձակվես հետս այդպես խոսել, առավել ևս դպրոցում։ Մամ, Աբել այդ արխի միջից հանել է այն բոլոր գրվածքները, որտեղ քո մասին վատ բաներ էին գրած։ Ինչ։ Հա, բայց ասեմ, ես արդարության համար տարելու հետ եմ լցրել։ Վիկա, ո՞վ է քեզ հետ ասել։ Մամ, ես եմ տեսել։ Չեմ հավատում, դու սխալվում ես, մի բան այն չգիտես։ Հա, իսկ կարող ես սխալվում եմ, որ քեզ ինչ-որ բաներ եմ ասել, որոնց մասին ուղղակի չեմ հիշում։ Վայ, ես ինչ լավ մարդ ա եկել, ես ինչ պայծառ մարդ ա եկել։ Մերսի ծյոթ սիրան, մի շիշ ջուր էլի խնդրում եմ։ Մի շիշ ջուր։ Սպասի, ես քեզ տես հիմա ինչ եմ տալու։ Սա քեզ Սարգսյան ջան։ Մերսի ծյոթ սիրան։ Ես սրանից շատ եմ սիրում։ Հա, Անուշ արա։ Բայց ինչի համար։ Դու գեր, տես ինչ համով ա, ինչ թարմ ա։
Կեր, որ հովանաս, զովանաս, վայելի։ Այստեղ էլ ես չհասկացած, ո՞ս Սիրան, ես ինչի համար էր։ Դե, գիտես ինչ, անկեղծ ասեմ, ես հիացած եմ քո մասնագիտական բարձր հմտությամբ։ Ես զարման, դու այդքան երիտասարդ, ո՞նց ես կարողանում կրթել, դասերակել այդ հատուկ դասարանի աշակերտներին։ Իրոք, զարմանում եմ։ Ո՞նց։ Հա, Սարգսյան ջան, այսօր այդ հատուկ դասարանի աշակերտներից մի հատ տղա եկել էր ըստեղ ժամերով նստեց, ոչ կերա, ոչ խմեց, նստած քիմիա էր պարապում քո առարկան։ Այդ ո՞ս Սիրան, երևի բան խառնում ես։ Ես ֆիզիկա եմ դասավանդում։ Հա, վայ, կներես, կներես, շփոթեցի, հա։ Ճիշտ է, ֆիզիկա։ Բայց այդ տղան հաստատ չի շփոթի։ Ասեց պետքա շատ լավ սովորի այդ առարկան։ Ասեց ես ֆիզիկա շատ եմ սիրում, պիտի լավ սովորեմ։ Այդ ո՞ր մեկն էր։ Անունը Տիգրան, հիշեցի, հա, սենց բոյովնի հարդ տղայա, սիմպաթիչն է։ Լավ էլի ծյոս Սիրան, գոնե ուրիշի անունը տայր, ախե տերեխեն վաբշը չի սովորում։ Դե հիմա ես այդ քանը չգիտեմ, ես իմ աչքի տեսածն եմ ասում, տեսա, որ այդ երեխեն ժամերով նստած ֆիզիկա էր սովորում, ասեցի քեզ ասեմ, դու էլ իմանաս։ Լավ, ծյոս Սիրան, մերսի պապաղակի համար։ Անուշ, Անուշ Սարգսյան ջան։ Ներիր, ուշացա։ Ոչինչ։ Նե գիտեմ, որ գործեր ունես, ամեն րոպե թանկ է։ Հա, բայց ես եմ հրավիրել, ուրեմն ժամանակ ունեմ, ո՞նց ես։ Լավ լուր ունեմ, ընկերս խոստացել է, որ կօգնի։ Ինչո՞։ Մուծումները որոշ ժամանակով կհետաձգի, դու ժամանակ կունենաս։ Քեզ մնում ընդամենը մի դիմում գրես, որ ամեն ինչ օրենքի սահմաններում լինի։ Իսկապես, Ռոբերտ, դու ինչ-որ մեկին զանգելու խնդրել ես ինձ համար։ Դե խնդրելը չափազանցված կլինի։ Ընկերը չզանգեցի, հարցրեցի, կկարողանա օգնել ինձ։ Ոնց ու չհավատաս։ Իսկապես չեմ հավատում։ Չեմ հավատում, որ ինչ-որ մեկը իմ խնդիրները լուծել է իմ փոխարեն։ Իսկ ինչ կա դրա մեջ։ Քո նման կինը խնդիրներ պիտի չունենա։ Հա։ Հա։ Դու ինձ իրականում չես ճանաչում։ Եթե անկեղծ լինեմ, ես քար եմ, իսկ եթե ավելի հասկանալի բացատրեմ, ես չեմ էլ հիշում, վերջին անգամ, ինչ է ինձ տրվել հենց այնպես։ Դա նրանից է, որ դու մենակ ես։ Երևի, բայց ես ինքս եմ ընտրել իմ մենակությունը։ Ու գիտես ինչ եմ ասել նանեին միշտ մանկուց։ Ինչ։ Ասել եմ, եթե ինչ-որ մեկը քեզ օգնում է, թույլ տուր, ընդունիր դա։ Եթե ինչ-որ մեկն ուզում է հերոսություն անել քեզ համար, ընդունիր։ Եթե ինչ-որ մեկը զոհաբերություն է անում քեզ համար, ընդունիր։ Ընդունիր, օգնությունը երբեք չասես, ես ինքս կանեմ։ Ռոբերտ։ Ինչ։ Դու դա արել ես, որովհետև չես ուզում, որ այն դպրոցը, որտեղ Կարեն սովորում է, փակվի։ Եթե դպրոցը փակվի, Կարենին կտանեմ ուրիշ դպրոցի հատուկ դասարան։ Հասկանալի է, պարզ է։ Եվ նոր տնօրենի հետ երևի դժվար կլինի հարաբերություններ ստեղծելը։ Իսկ ես հասկանում եմ։ Չէ, չէ, այդպես միասը, միասը, չէ։ Ես շատ շնորհակալ եմ քեզ, շատ, որ օգնեցիր։ Ինձ այս ժամանակը շատ էր պետք, իհարկե։
ես ասում, Սոնա։ Մի ասա այդպես։ Ինքդ քեզ ասա, այն ինչ որ ասել ես նանային մանկուց։ Հա՞։ Շնորհակալ եմ։ Ընթունիր։ Ընթունին եմ։ Ինչ որ քեզ համար արվում է, այդպես ասա։ Ինքդ քեզ։ Շնորհակալություն, Ռոբերտ։ Բարև Սիրան ջան։ Բարև Լարիսա ջան։ Ինչ լավ է մարդիկը, մի քիչ աշխատեմ, կարելի է, չէ՞։ Իհարկե կարելի է Լարիսա ջան, հանգիստ նստի աշխատի, անգամ եթե ստեղ մարդ լիներ, ես բոլորին դուրս կհանեի քո հատեր։ Լարա ջան, սա քեզ։ Բայց ես բան չէի ուզել։ Չէի ուզել, բայց այս չուդը յոգուրտն է, որ հիմա քեզ հարկավոր է։ Չնայած սրանից չեմ հրաժարվի։ Դե որ ներս եկար, տեսա տխուրես, մտածեցի, որ հենց սա է հիմա քեզ հարկավոր։ Մերսի, մերսի։ Անուշարա, ճիշտն ասած, այսօր են հատուկ դասարանից մի տղա, հենց ստեղ նստած այս հրաշքից էր ուտում։ Սիրան, ինձ ինչ։ Դե ոնց, ուտում ես ու քո առարկան քիմիա էր սովորում։ Ու ինչ է անունը։ Անունը Սահակյան Տիգրան։ Հա, այն բոյով սիմպատիչնի տղեն, Սահակյան Տիգրան։ Ահա, ու գիտես ինչ ասեց, ասեց, ես այս առարկան հատուկ ընկեր Կարապետյանի համար եմ սովորում։ Դե, հա, ես գնամ, դու զբաղված ես գործը տարա։ Հա, ասեցի, չէ Սահակյան Տիգրան։ Սիրան, արդեն ասել ես։ Հա, ու յոգուրտ էր ուտում, չմոռանամ է դեր ասել։ Դե լավ, շնորհակալություն։ Ապա Սիրան ջան։ Ձեր դասարանի սմբատին նկատողություն տվեցի, որովհետև պայուսակում ծխախոտ էին գտել։ Ոնց, այս դպրոցում արդեն սմկեքնել են ստուգում։ Վախեցար։ Լսի, կարո՞ղ է մոտդ կրակ լինի։ Հա՞։ Ասում եմ, մոտդ կրակ կա։ Իհարկե չկա։ Ինչի պետք է լիներ։ Չնայած տեղով կրակ ես։ Էյ, մազերդ վառ օրինակ։ Գիժես։ Ինչ ես անում։ Սե հանգստացի։ Ասպասի դա։ Հա, ես ուշրան եմ ասում։ Սալի ֆիզկուլտի են, թե լաբորատորիայում։ Ի, հարց եմ տալիս։ Ինչ դասեր եմ մեր մոտ։ Արինա, ի։ Բա ինչ ծաշ։ Հարց եմ տալիս, պատասխանի։ Ինչ ես ուզում։ Դու խիաս մտածում, որ ես միշտ ինչ-որ բան ուզում եմ։ Բայց ի՞նչ կա։ Նամակը, Արինա։ Սկսվեց։ Դու հասկանում ես, որ այդ նամակի մասին նույնիսկ պիտի չիմանայիր դու, իրավունք չունեիր։ Դու խցկվում ես իմ խիստ անձնականի մեջ։ Հա, բայց գիտեմ, չէ։
այդ նամակը իմ մոտ կարդացել է։ Այդքան սիրում ես դրան։ Ում։ Ում որ գրած էր այդ նամակը։ Իսկ ում էր գրած։ Ուզում ես կրկնեմ, հա, այդ տողերը։ Դու նույնիսկ անգիր գիտես, հա։ Անգիր չէ, բայց կար։ Կային մի քանի տող, որ մոխվել է ուղեղիս մեջ։ Ես քեզ կսպասեմ, ինչ ուզում ա լինի։ Մենակ թե իմանամ, որ իզուր չէր ես ամեն ինչը։ Ընդեղ մի հատ էլ ավելի հետաքրքիր բան էլ կար։ Ես չգիտեմ ես ով եմ, ես չգիտեմ ես ինչ եմ ուզում, բայց մենակ քո կողքին ա, որ ստանում եմ համոգին, համարմինը։ Հաստորեն իրոք անգիր գիտես։ Չէ, հաստորեն ես ագրեսիվ դիմակի տակ, սիրարված ու հիմար ինչ-որ աղջիկա չէ թաքնված։ Լսի, եթե ինչ-որ մեկ այդ նամակի մասին իմացա, դու ուղղակի… Հանգիստ, հանգստացի, ամեն ինչ նորմալ է, կներես, հանգստացի… Դու մերը… Հանգստացի… Հաճախ շպտաս կես շատ ասազում։ Իմ անհանգիստ կատաղացել, որ ինձ տրվել ես որպես դաժանմինը վեր։ Բայց չհասկացա ինչ երտենց նեղնել, հանց որ թե նկատողություն չորենց ստացատ։ Դե ուզում էր ընկեր Դավիթի կողքին լիներ։ Դե հա, բայց հարգելի պատճառով չկարողացա։ Հա, որ իմանար հաստատ կգար, բայց դե իրականում ավելի լավ ընկեր Դավիթի կողքին նկատողություն ստանանք, քան թե… Չէ, պետք չի, ոչ մի դեպքում պետք չի նկատողություն ստանալ։ Լավ, ոնց ասես… Աբել, սպասի… Պետք չի, հեռու գնացեք։ Լսի, որ այսօր քեզ ճանապարհեմ կնեղանաս… Ինչի ասել էի, որ պետք է ճանապարհես… Դե ամեն դեպքում… Լավ, դե ես գնամ ուրեմն։ Հա, հանգիստ տեղի։ Աբելը հաստատ քո կարիքը շատ ունի իմ մեղ ուշանակություն, համդարդ կիրակի մեզ սամար պաղած, չրվակ մնջալան կատաց։ Բայց Մանանը ուր գնաց։ Մանանին դու փրկեցիր, ազատվեց ու իրան շոփինգի օր հայտարարեց։ Մալադեց Մանան, բայց շատ լավ աղջիկա։ Հա, շատ, ու ինչ-որ բան է կատարվում հետը, դեռ չի ասում ինչ։ Կարող է ինչ-որ տղակա իրա կյանքում։ Ոնց որ թե, հիմա էլ գնաց կոսմետիկայի խանութ։ Պարզ է, բա քեզնից ինչ կա։ Են համբալին ասել ես իմ մասին, թե չէ, երբ ես ասելու։ Սմբատ, նորմալ խոսա, Սևակը իմ ընկերն ա։ Այդ տիպի… Լավ, Սևակին, երբ ես ասելու, որ ընկերություն ենք անում։ Ինչի մենք ընկերություն ենք անում։ Ինչի տեղյակ չես, դու զարմացար, հա։ Սմբատ, մի ճնշի էլի, ինձ ես չեմ կարա իրան ասեմ քո մասին։ Ասում ես ընկերը, տա ի՞նչ ես կարա ասես։ Որովհետև եթե ես իրան ասեմ, մաման կիմանա։ Հա, ով ուզում ա թող իմանա, ի՞նչ։
չեմ կարա ես իրան ասեմ քո մասին։ Որովհետև եթե մաման իմացավ, ոչ մի բան լավ չի լինելու, ոչ իմ համար, ոչ էլ քո։ Հա։ Նայ, ուրեմն Սեվակի համար ավատ լինելու։ Ինչ։ Կամ Սեվակի իմանում ով եմ ես, կամ զանգի մանանին ասա թող գա էլի։ Ինքն է։ Հայեցես, ինչով կարող եմ ասել։ Ճիշտ ասած, ընկերուհիս տևական ժամանակ է ձեր խանութից հակտվում ու շատ գոհ է։ Փորձում ենք գոհացնել այս հաճախորդներին։ Տեսա, որ մաշկը շատ-շատ է լավացել ու ասաց, որ այստեղից է գնում։ Կոնկրետ ինչ է պետք։ Ճիշտ ասած, աչքի պատչեր եմ ուզում, բայց չեմ գտնում։ Շատ բարի, եկեք ցույց տամ։ Սրանք մեր պատչերն են, պարունակում են նիացինամիդ, որոնք բացացնում են սև պարկերը։ Ունենք նաև հակահայտության հատկությամբ տարբերակներ։ Ինձ համար շատ կարևոր է, որ մաշկս հանգստացնի։ Ունենք տարբերակներ, որոնք կանխում են միմիկական կնճերների առաջացումը, քանի որ պարունակում են ադենոզին և կոլագեն։ Նաև խորհուրդ կտամ հետևել կորեական խնամքի հերթականությանը և պատչերից հետո օգտագործել համապատասխան քսուկ։ Շատ լավ, սա էլ ավարտվեց։ Համեցեք։ Բարևձեզ։ Հանան։ Մանան, շուտ արի ինձ տար։ Հիմա գալիս եմ։ Շնորհակալ եմ շատ։ Հաջողություն։ Տեսցեն։ Սիրելի Մերի։ Արշո, ինչի ես եկել։ Լսի, բաները անում, ժամանակին էսենները իր է գրում։ Ես էլ չեմ անում այդ գործը։ Հա, հասկացա, որ չես անում, ուղղակի պետք է օգնել, էլի։ Չեմ կարա։ Լավ, լավ էլի, ուղղակի կարաս համարը տա զանգեմ իր գնու ասեմ, իշ թեմայա, որտով թեման էլ չեմ հիշում։ Չէ, վաղը կգաս դպրոցում կասես թեման։ Վայ, վաղը արդեն պետք է հանձնեմ։ Ինչ թվում, որ դու ուղղակի ուզում ես հեռախոսից համարը վերցնես։ Հեռախոսի համարը պետք լիներ, նանային կասեի կտար։ Նանան չէր դա։ Չէ, ինձ շատ է սիրում, կտար։ Ուրեմն տենց է գնա նանային էլ խնդրի, որ ես այդ գրի։ Ա, տենց ես խորացել։ Արշո գնա, արշո։ Դու անձև էլ տնից դուրս չես գալու։ Պապ, խնդրում եմ, բաց թող։ Դու էլ տնից դուրս չես գալու, անցիտոն։ Դե հասկացանք էլի։ Դու էլ գնաս տեղից։ Մեր ինչի գիտեր, որ ես գալու եմ, առանց իրան ասելու եմ, եկել ինքներ էր ասում, որ գնամ ու էլ չգամ։ Հիմա ես եմ քեզ ասում, գնա ու էլ չգաս։ Պապ, խնդրում եմ, հերիք, արի գնանք։ Անցիտում։ Ձեր ոչ մի դուրս, ոչ մի դպրոց, ոչ մի դաս։ Ինչ ես անում, պապ։ Ես տնից դուրս, ես տանշանից դուրս, ոտդ չի լինելու, այլ լևս։ Լևոն։ Հատենց, արևերես չպիտի տենասա։ Պապ, ինչի համար, ինչ եմ արել։ Ինչ ես արել, ես տենց եմ որոշել, ես պայասակը տուր։ Ինչի չէ։ Չեմ տալի, պապ, ինչի համար։ Հեռախոս էլ չպիտի ունենաս դու։ Լե ջան, թողնեմ եմ հանգստացի։ Ձերդ չեմ տալիս։ Ձերդ կարշեմ։ Ինչ արա, պապ, չեմ տալիս, պապ։ Ուր ասա հեռախոսը։ Չեմ տալիս։ Ուր է հեռախոսը։ Ձերդ հանգստացի, ձերդ կարշեմ։ Ինչ են ասկեր։ Լևոն, մի արա։ Երգի, ուրեմն լսի։
եթե հանկարծ մտքովդ անցնի, այս պատուհանից դուրս թռնես, փախնես կամ ինտերնետ մտնես, կսատկացնեմ ես քեզ։ Հասկացար ինչ եմ ասում, կսատկացնեմ։ Շատ ասիրում, մենակ քեզ ասիրում էլի։ Հա, ոլիս ես է կոնսպեկտը կվերջացնեմ կուղարկեմ։ Փաստորեն քո համար հանգիստ նստած դաս ես անում, հա? Աբել, փաստորեն շատ լավ ես, Վիկա, լավ ես։ Ուր մնաց քո ֆիրմային Վիկտորինան։ Ուր մնաց? Էդ մնաց իմ հիասթափության տակ, խեղդվեց էդ։ Աբել, լսի, լսի, չես ուզում հասկանամ դու որ մեկն ես։ Մեկ շատ բարի ես, հեքիաթի միջի աղջիկն ես, ամենաբարին ես դու, մեկ սուտ խոսան ու ձևական։ Որն ես դու? Աբել, թող բացատրեմ։ Ասի ես բացատրության համար չեմ զանգել, ու առասարակի իմ համար էլ չեմ զանգել, քո համար եմ զանգել, Վիկա, ուղղակի չեմ ուզում, որ դու ընկնես ազդեցության տակ։ Չի ես անում դա, մեղք ես ուղղակի, ես գիտեմ։ Հա, ես գիտեմ, որ ես աշխարհի ամենալավ մարդը չեմ, ամենաբարին չեմ, հա, բայց ես գոնե ինձ լավ եմ ճանաչում ու ինձ ընդունում եմ այնպիսին, ոնց կամ, ու ես հետ մի տեսակն եմ։ Իսկ դու քանի երեսում ես, Վիկա? Աբել, փոշմանելու ես ես ասածներիդ համար։ Ես արդեն փոշմանել եմ, շատ-շատ բաների համար փոշմանել եմ արդեն։ Ասացիր, հա, սիրտդ հովացավ, կյանքդ կարգավորվեց մի անգամից։ Դու լսի, քանի այդ մերը դատեղ աշխատում է այդ դպրոցում, ու իրանից ինչ-որ բան է կախված, չի կարա իմ կյանքը կարգավորվի։ Ուրեմն լսի, Աբել, ես ամեն ինչը կուլ կտամ, մենակ նրա համար, որովհետև գիտեմ, թե ինչ ա կատարվում, բայց մի պայմանով, դու ես պայծկցած, ինձանից պետք ա հեռու մնաս, այնքան հեռու, որ ոչ մի տեղ իրար հետ չհատվենք։ Լսի, եթե հանկարծ հատվենք էլ, ես քեզ չտեսնեմ ու կտամ։ Դրանք մեր դպրոցում են հայտնվել, միահավոր բան ա կատարվում, դուք չեք պատկերացնում։ Ես ուղղակի սպասում եմ այս տարին մի կերպ գլորեմ, որ չգիտեմ, կարողանամ ազատ շնչել։ Ահա որ ա, իհարկե։ Այո, այո, շատ ճիշտ արել ձեր տնօրենը, ճիշտ արել, որ չի թույլ տվել նման դասարան հավաքել։ Իհարկե, լավ, ես ձեզ կզանգարեմ, մենք կզրուցենք։ Ինչ, Վիկա։ Մամ, հերիք չի, որ դու ինձ խայտարական ես։ Վիկա, հիմա ինչ ա պատահել, ինչ ես ուզում։ Մամ, էն եմ ուզում, որ էլ իմ անունից երբեք շարջ չանես։ Էլի էտ Աբելը, հա։ Մամա, ուղղակի խնդրում եմ, հերիքը քո անիմաստ մեղադրանքների համար իմ անունտաս ու դրանով քեզ ապացույց սարքես։ Ինչն է անիմաստ, դու գոնե գիտես այդ Աբելը ինչ ա արել։ Մամա, ինչ նենց չի, ոնց որ դու ես պատկերացնում, հերիքա էլի, հերիքա, ամեն ինչին ընդամենը միակողմանին ա ես։ Վիկ, դու փոքր ես դեռ ու շատ բան չես հասկանում, այդ հատուկները ձեզ օգտագործում են, ինչի՞ն չես հավատում, ուղղակի օգտագործում են։ Այո, եւ Արամյանը շատ ճիշտ է անում, որ թույլ չի տալիս նանեն այդ սմբատի հետ շփվի։ Մամա, կլինի նանեին ու Արամյանին հանգիստ թողնենք,
խոսքը հիմա մեր մասին է։ Ավելի շուտ իմ։ Վիկ, ես ոչ մի սարսափելի բան չեմ տեսնում նրանում, որ Աբելի մեղքը ապացուցելու համար տվել եմ այն անունը, որը այդ պահին պետք է եղել, ինչ։ Մամայս ինքն այսքան թքած ունես դու իմ ասածների վրա։ Վիկը, կարող է ինչ-որ բան կա Աբելի հետ կապված, որ ես չգիտեմ, հա՞։ Ոյ, մամա, ես քեզ ինչ եմ ասում, իսկ դու… Չեմ հավատում, անաննարա, իմ երեխեն չի կարող էդ դրան սիրի։ Վիկա, Վիկա! Հասկանում եմ, բայց այդ գումարները տալու համար որոշակի ժամանակ տայք էլի, չի լինի։ Ես պարզապես գիտեմ, որ մի քիչ ժամանակ է պետք, դու կարող ես չէ ինչ-որ մի բան կազմակերպել, իհարկե օրենքի շրջանակներում։ Ես համոզված եմ, որ այդ գումարը լինելու է պարզապես մի քիչ ժամանակ է պետք, այդ կինը ամեն ինչ իր վրա է վերցրել, ամեն ինչ ինքն է անում։ Լավ, ապրես, լուր կտաս, լավ։ Ամեն դեպքում որոշեցիր օգնես։ Ինչի առաջին անգամ է, որ ես մարդկանց օգնում եմ։ Բայց ինչի ես իրան օգնում։ Ինչ որ Անետին որ օգնում էի, այդ հարցը չէր ծագում քեզ մոտ։ Հա, դու լավ գիտես, Անետը ուներ քո օգնության կարիք։ Սոնան էլ ունի։ Բայց Սոնան նաև Կամարովիչ նշանակություն ունի, չէ՞։ Որտե՞ղ Սոնայից է կախված քո ապագան։ Պարզ է։ Պապերիկը սլակներին վրա թեքես։ Կորեն, եթե դպրոցը փակվի, ձեր դասարանն էլ կփակվի։ Ուզես լավագույն դեպքում կցրեն ուրիշ դպրոցների հատուկ դասարաններով, հասկանում ես։ Իսկ ես էլ արդեն համակերպել եմ, գիտեք ով ով է, ինչ-ինչը։ Չես հասկանում։ Իսկ ընդեղ Աստված գիտի, թե ինչ կլինի։ Դու գիտես, չէ՞, որ Սոնան փող է վերցրել, որ մեզ ընդունել է այդ դպրոց։ Թե չէ մեծ հաշվով ինքը թքած ունի համ հատուկ դասարանի վրա, համ մեր վրա։ Դու գիտեիր ինչ գժվում է համ ես լավություն անելու համար։ Դա դատապարտելի չի։ Պապ, Սոնան ամեն… Հերիկա! Հերիկա! Ես ամեն ինչ ճանաչեմ, որ այդ դպրոցը չփակվի, որ այդ դասարանը մնա, որ եթե դու պետք է ավարտես այդ գրողի տարած դպրոցը, հասկանում ես, պիտի ավարտես! Ես ամեն ինչ կանեմ ու… Հերիկա! Հերիկա! Ստիպես… Պապ… Պապ, ի՞նչ եղավ։ Դեղդ, ուր ա դեղդ։ Լավ, մի խառնվիր։ Պապ… Խմել եմ արդեն, մի խառնվիր։ Ես կա բիժիշ կանչեմ, ուր ա հեռախոսս տանում։ Այստեղ եմ էլի։ Ես ամեն ինչ կանեմ, որ դու ավարտես, Կարեն։ Նա ինձ, քո գործը պիտի փակվի, ու դու պիտի ավարտես այդ գրողի տարած դպրոցը, այդ դասարանը։ Դրա համար ես ամեն ինչ կանեմ, ամեն ինչ, ես նույնիսկ քո դեմ դուրս կգամ, բայց դու պիտի ավարտես այդ դպրոցը, ընդունվես, բժշկական։
Չէ, վաղը երեք չեմ կարող։ Դե, ուղղակի ուզում էի միասին սուրճ խմենք վաղը։ Դե, նոնեն անգլերենի է, իսկ հետո թերապիայի։ Իսկ ես պիտի իր հետ լինեմ։ Բարձի մի քանի աշխատանք միասին։ Հեշտ ոչինչ չկա, բայց ես նպատակներ ունեմ ու դրա համար գումար եմ հավաքում։ Ու ի՞նչ նպատակ, եթե գաղտնիք չի։ Ուզում եմ համալսարան ընդունվեմ։ Դե ուզում եմ մի երկու տարվա գումարը հավաքեմ, որ իմանամ, որ վարձը ստալու եմ նորմալ։ Հա, լավ նպատակա։ Մնում է ստացվի։ Անան, ուզում եմ իմանաս, որ իմ կյանքի վերջին տարիները ջնջվել են։ Ու քեզ հետ ես իսկապես ուրիշ նարեկ եմ դառնում։ Այդպես մի ասա, որովհետև դա պարտավորեցնող է։ Չէ, ուղղակի ուզում եմ իմանաս, որ եթե դու ինչ-որ մեկի կյանքը փոխել ես, ապա քո կյանքը հաստատ կարող ես փոխել։ Շնորհակալ եմ։ Ամեն դեպքում, եթե վաղը թերապիան շուտ ավարտվի, կզանգեմ սուրճի համար։ Եթե վաղը զանգես, ես աշխարհի ամենաերջանիկ մարդը կլինեմ։ Դուրս եղել է թե հեռախոսը, դե դու՞մ էիր խոսում։ Դուրս գնամ։ Ես տենց էլ գիտեի, որ ինչ-որ մեկը կա, լավ, Մանան ջան, ասենք ես հեչ, հա, ինքը չգիտի, որ պիտի գա իմ հետ խոսա։ Ոչ մեկ չկա։ Ու հետո եթե անգամ լինի, դու վերջին մարդն ես, ում հետ ես կուզեմ այդ տղան ծանոթանա։ Այդ ինչի՞ որ։ Որովհետև ամաչում եմ, ամաչում եմ, որ դու ես իմ եղբայրը, որ մի նորմալ տղայի հետ կարամ քեզ ծանոթացնեմ։ Մանան ջան, չես հասկանում, ինչ անում քո համար եմ անում, որ ոչ մեկին պետք չի վստահել ես կյանքում։ Ես քեզ եմ ուզում պաշտպանեմ, աղջիկ ջան։ Ինձ։ Իսկ կլինի ինձ քեզնից պաշտպանես, որովհետև դու միակ մարդն ես, ով փչացնում է իմ կյանքը։ Աշատ ուստա ինչ ես անում։ Հոսալու բանկա։ Բա որտեղից իմացար տանաստարը։ Կար ինչ-որ տարօրինակ բանակ կատարվում։ Հատ պիտի խոսանք։